Ուզում եմ նաև անդրադառնալ ներքաղաքական վիճակին։ Ուրեմն դուք գիտեք, որ մեկ տարվա ընթացքում, այսինքն մինչև հաջորդ մայիս, պետք է տեղի ունենան ապահով խորհրդարանական ընտրություններ։ Եվ տեսեք ինչ է կատարվում։ Հիմա ըստեյության ծամադրական հնարավորությունը հետևյալն է, այս պահին գոյություն ունեցող, որ ես որպես վարչապետ պիտի հրաժարական տամ և խորհրդարանը պետք է երկու անգամ առընդմեջ չընտրի նոր վարչապետ, որից հետո պետք է տեղի ունենան ապահով խորհրդարանական ընտրություններ։ Բայց հիմա նրանք սկսել են մտածել հետևյալը, ասում ենք դե թողենք հրաժարական տա, հետո առանց թաքուն ուրիշ վարչապետ կտրենք, ասենք օրինակ Չասեմում, էլի։ Նախ ես ասեմ, որ այդ մարդիկ շարունակում են չհասկանալ ինչ է կատարվում Հայաստանում։ Բայց քանի որ չեն հասկանում, թե ինչ է կատարվում Հայաստանում, մենք կանենք հետևյալը։ Մենք կնախաձեռնենք սահմանադրական փոփոխություններ, որի իմաստը կլինի հետևյալը, որ ապահով խորհրդարանական ընտրություններ կարող են տեղի ունենալ ոչ միայն վարչապետի հրաժարականի պայմաններում, այլև խորհրդարանը ինքը կարող է որոշում կայացնել ինքնալուծարման մասին։ Եվ ուրեմն այդ փոփոխությունները պետք է ընդունի հենց այդ ազգային ժողովը, և դա տեղի կունենա միայն մի պայմաններով, երբ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դա ձևակերպեք որպես ձեր կողմից հստակ պահանջ։ Երբ որ դուք ձևակերպեք, մենք կապահովենք դրա իրականացումը խորհրդարանում։ Ասել եմ, դա թե չէ, ես հանրապետականներին և նրան սատելիտներին խորհուրդ եմ տվել Սատանի մայրում քյանդերբազություններ չանել, և էլի նույն խորհուրդ եմ տալիս։ Ժողովուրդ ջան, ես իմ ելույթի բաց թողած հատվածին կանդրադառնամ իմ ուղիղ եթերների ընթացքում, որովհետև այդ հատվածները շատ կարևոր են, մարդ ավարտացել են դեռ, մարդ ավարտացել են։ Ես այսօր ուզում եմ այնուամենայնիվ ամփոփել դրանով, ինչով սկսեցի, մեր ազգային միասնության այս պահի բացառիկությունը գնահատելով։